Ուրեմն բարև և բարի գալուստ մեր նոր վիդեո։ Դուք գտնվում եք FATV յութուբյան ալիքում, ժողովուրդ ջան, ու մենք այսօր խաղալու ենք Ակինատոր ու ման ենք գալու Saint Hov-ին, Կարքոմեդիին և Հայկ Ֆրիսթայլին, ժողովուրդ ջան։ Եկեք արդեն անցնենք վիդեոյին, իսկ հիմա ման ենք գալիս Saint Hov-ին։ Ու առաջի հարցը գրած է, ժողովուրդ ջան, ձեր պերսոնաժը աղջիկ ա, թե չէ։ Ստեղ կնշենք нет, ժողովուրդ ջան, որտեվ տղա ա։ Ստեղ ասում է յութուբեր ա, թե չէ, Minecraft խաղացել ա, возможно, численно։ Էй, դժոխքից խուզ ա եկե մեր մոտ։ Ոնց դժոխք։ Արա, էս ինչ արա։ Դրանից, ժողովուրդ ջան, ամերիկանից нет, ժողովուրդ ջան, Roblox խաղացել ա, չէ, Արմենի դա, չատ ռուլետկա խաղացել ա вообще, հա, ասում ա, թրաշ պահում ա, հա, возможно, частично, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, այստեղ ասում ա չաղ ա մի քիչ, ու հա, մի քիչ չաղ ա արդեն, բայց նիհարել ա, ու всё, գտավ արդեն, ու ժողովուրդ ջան, ճիշտ ա, Saint Hov։ Ժողովուրդ ջան, հիմա եկեք գտնենք Կարքոմեդիին։ Ժողովուրդ ջան, առաջի հարցը, խաղում ա Minecraft տվյալ պերսոնաժը, չէ, չի խաղում, ժողովուրդ ջան, տղա ա, այո, Ռոսիա нет, յութուբեր դա, Արմենի դա, ժողովուրդ ջան, компьютерный игра нет, Ամերիկա, ասում ա, ապրում ա Ամերիկայում, դա, երգեր հանում ա, դա, ասում ա, օրանժովի գույնը սիրում ա, դա, ժողովուրդ ջան, ուրեմն Կարքոմեդին ա։ Միանգամից գտանք Կարքոմեդիին, ժողովուրդ ջան, հիմա ման ենք գալի Հայկ Ֆրիսթայլին։ Ժողովուրդ ջան, հիմա փորձում ենք գտնել Հայկ Ֆրիսթայլին, գնացինք, ասում ա, ձեր պերսոնաժը աղջիկ ա, нет, ժողովուրդ ջան, ունի երկու աչք, դա, реальный жизнь, դա, յութուբեր, դա, ժողովուրդ ջան, компьютерный игра нет, русское имя нет, ժողովուրդ ջան, անունը ռուսական չի, հենց ասում ա, Արմենիա, դա, ժողովուրդ ջան, ասում ա, բան, դերասան ա սերիալից, չգիտեմ, միտեղ ոնց որ խաղացել էր, էդի գրեք կոմենտներում, լավ, ասում ա, компьютерный игра нет, оранжевый нет, ժողովուրդ ջան, ասում ա, անունը հինգ տառից ա, нет, ժողովուրդ ջան, չորս տառ ա։ Ու ժողովուրդ ջան, ասում ա, ունի վերաբերմունք գնդակի նկատմամբ, գնդակով խաղերի նկատմամբ, դա, ժողովուրդ ջան, պերսոնաժ, սպորտսմեն, դա, ժողովուրդ ջան, Արմենին, դա, ու չգտավ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսաք, չգտավ Հայկ Ֆրիսթայլին, բայց մյուս անգամ անպայման կփորձենք գտնենք։ Հələ գրեք տենամ, ով ա գտել Ակինատորով Հայկ Ֆրիսթայլին։ Ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանն էի պատրաստել, ինձ թվում ա կարճ վիդեո էր, բայց ոչինչ, ժողովուրդ ջան, մյուս անգամ ավելի երկար կփորձեմ անել, իսկ հիմա դուք դրեք ձեր լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որ բաց չթողնեք հետագա նորանոր վիդեոները, իսկ հիմա բոլորին հաջողություն։